Ինչ է կռապաշտությունը։ Կռապաշտություն։ Երբ լսում ենք այս բառը, հաճախ պատկերացնում ենք հին աշխարհի քանդակներին ու տաճարներին զոհաբերող մարդկանց։ Բայց արդյոք կռապաշտությունը միայն անցյալի երևույթ է։ Աստվածաշունչը մեզ հստակ պատասխանում է. կռապաշտությունը բոլոր ժամանակների ամենամեծ գայթակղություններից է եւ առկա է բոլոր ժամանակներում։ Այս տեսանյութում կխոսենք հենց դրա մասին։ Իսկ մինչ այդ բաժանորդագրվեք ապոլոգիա կենտրոնալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր հետագա տեսանյութերը։ Աստվածաշունչը հստակ սահմանում է. Ես եմ Տերը քո Աստվածը, որ հանեցի քեզ Եգիպտացիների երկրից, ստրկության տնից։ Ինձանից բացի այլ աստվածներ չունենաս։ Պողոս առաքյալը գրում է, որ հեթանոսներին երկրպագած կուռքերի հետևում հենց դևերն են կանգնած։ Արդին չեմ ուզում ասել, մատուցված զոհն ինչ որ արժեք ունի, կամ կուռքն ինքնին ինչ որ արժեք ունի։ Ոչ, ինչ որ հեթանոսները զոհում են, դևերին են զոհում եւ ոչ Աստծուն։ Այս խոսքերը ցույց են տալիս, որ կռապաշտությունը միայն քարի կամ փայտի առջև խոնարհվելը չէ, այլ երբ մարդը իր վստահությունն ու հույսը դնում է ոչ թե արարչի, այլ արարածի կամ որևէ նյութի վրա։ Կռապաշտությունը սկսվում է այն ժամանակ, երբ մարդը սիրո եւ հնազանդության իր սիրտը տալիս է ոչ թե Աստծուն, այլ ստեղծված որևէ բանին։ Հովհան Ոսկեբերան։ Մեր սրտերը անխաղաղ են, քանի դեռ Տիրոջ մեջ չեն հանգչում։ Երբ մարդը փնտրում է խաղաղություն կուռքերում, նա կորցնում է իր խաղաղությունը եւ ճշմարտությունը։ Օգոստինոս Երանելի։ Ժամանակակից աստվածաբան Թիմոթի Քելլերը գրում է. Կուռքը այն ամենն է, ինչը մեր կյանքի վրա ունի այնպիսի իշխանություն, որ առանց դրա մենք չենք պատկերացնում մեր երջանկությունը։ Դա կարող է լինել փողը, կարիերան, սերը, նույնիսկ մեր սեփական եսը։ Այս միտքը մեզ հիշեցնում է, որ կռապաշտությունը հաճախ թաքնված է ու ժամանակակից տեսք ունի։ Այսօր շատ քիչ մարդիկ կծնկեն քարի կամ արձանի առաջ, բայց արդյոք ժամանակակից աշխարհում չկա կռապաշտություն։ Երբ մարդը պաշտում է փողը եւ նյութականությունը, երբ մարդը իր կյանքի իմաստը տեսնում է միայն սեփական փառքի կամ կարիերայի մեջ, երբ տեխնոլոգիաները կամ սոցիալական ցանցերը դառնում են կյանքի կենտրոն, երբ մարդը իր սիրտը կապում է աստվածայինի փոխարեն կեղծ իդեալների հետ, սպորտային ակումբների, դերասանների, երգիչների կամ այլ աստղերի հետ, հենց սրանք են ժամանակակից կուռքերը, որոնք նույնքան վտանգավոր են, որքան հին աշխարհի քանդակները։ Կռապաշտությունը մեզ հեռացնում է մեր արարչից։ Այն մեզ ստիպում է մեր սիրտը տալ ոչ թե ճշմարիտ Աստծուն, այլ անցողիկ եւ անպետք բաներին։ Այսօր հարցը միայն սա չէ, արդյոք ես գնում եմ տաճար եւ զոհ եմ մատուցում կուռքին, այլ ի՞նչն է իմ կյանքի կենտրոնը։ Եթե այդ կենտրոնում Աստված չէ, ուրեմն այնտեղ կա կուռք։ Սակայն Քրիստոսը մեզ կանչում է ազատության։ Եվ կճանաչեք ճշմարտությունն ու այն կազատի ձեզ։